կմնանք մինչեւ որ կնշնչի։ Շատ լավ, Իրանում եւ Սիրիայում իրավիճակը հաճախ է լարվում, ինչպես եք այնտեղ նաև համացանցի խնդիր կա, ինչպես եք կապ հաստատում մեր հայրենակիցների հետ, իրենց այստեղ գալու եւ այլնի մասով ինչ տեղեկություններ ունեք։ Ներողություն եմ խնդրում, քանի որ Ազատություն ռադիոկայանից էլ նմանատիպ հարց կա, այդ հարցը եւս հնչեցնեմ։ Իրանում բողոքի ցույցերի լայնածավալ բռնությունների ֆոնին Հայաստանն ինչ քայլեր է ձեռնարկում Իրանում գտնվող հայերին աջակցություն ցուցաբերելու համար, հնարավոր է տարհանում թե ոչ, ինչ տեղեկություն կա նաև հայերի շրջանում զոհերի ու վիրավորների մասին։ Այո, այո, սիրով։ Եկեք տարանջատենք Սիրիան եւ Իրանը, բացատրեմ թե ինչու։ Սիրիայի ես վիճակը մի տեսակ քրոնիկ է, այսինքն մարդիկ արդեն սովորել են։ Ես ցավով եմ դա ասում, որովհետև իհարկե մեր դիրքորոշումը նա է, որ Հայաստանում շատ ավելի լավ է, եթե հնարավորություն ունեք, ու այդ հնարավորությունը եղել է, այսինքն խաղաղ պայմաններ լինում են պարբերաբար, եկեք Հայաստան, եկեք հայրենիքում բնակվեք, որովհետև ապագան շատ մշուշոտ է Սիրիայում։ Եվ նույնիսկ հիմա էլ այս բախումները, որ Հալեպում կան, բավական լուրջ բախումներ են կառավարական ուժերի եւ քրդական միավորումների միջև։ Այս ամբողջ ընթացքում մենք մեր հայրենակիցների հետ կապի մեջ ենք, մենք գիտենք ռեալ ժամանակում, թե ինչ է տեղի ունենում, կոնկրետ այդ օրը, այդ գիշեր ինչ զարգացումներ եղան։ Իրանում մենք ուրբաթ օրվանից տեղեկություն չունենք, այս պահին էլ մենք չենք կարողանում կապնվել մեր հայրենակիցների հետ, որը մեզ շատ է անհանգստացնում, եւ շարունակելու ենք մեր ջանքերը կապ հաստատելու։ Նման դեպք, երբ որ եղավ 12 օրվա պատերազմի ընթացքում, եթե հիշում եք, Իսրայելի եւ Իրանի միջև, եթե չեմ սխալվում, մայիս ամսին էր, մենք սկսեցինք ռեսուրս ձեռք բերեցինք սահմանին, Մեղրիում, եւ այնտեղ սահմանը անցնող մեր հայրենակիցների միջոցով էինք ինֆորմացիան սկսում ստանալ։ Երևի նույն բանը հիմա պիտի այսօրվանից սկսենք անել այնտեղ, որովհետեւ այլապես բնական է այս տեղեկատվական դադարը մեզ շատ է անհանգստացնում։ Չունենք բավական տեղեկություն, որպեսզի կարողանանք խոսել տարհանման մասին։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ 23 թվականին, երբ որ սկսվեց Համաս-Իսրայել առճակատումը, ռազմական այդ վերջին փուլը, մենք ռազմական գործողությունների առաջին 10 օրվա ընթացքում մեր հայրենակիցների մի մեծ խմբի տարհանեցինք Իսրայելից, եւ մեր ջանքերով էր դա, մենք էինք պնդում, որ դա տեղի ունենա։ Հենց որ տեսնենք, որ համապատասխան տեղեկություն ունենք Իրանի մեր հայրենակիցների հետ կապված, որը մեզ հնարավորություն է տալիս այս պնդումն անել կառավարությունում, իհարկե դա կանենք։ Բայց այս պահին մենք իրոք շատ անհանգստացած ենք, որտեղ ուրբաթ օրվանից, իսկ ուրբաթ օրը իրականում այդ այս բախումների փուլի ամենասուր մասի սկիզբն էր։ Այո, իհարկե ցույցերը արդեն 12 օր են տևում, 13 օր, բայց ուրբաթ օրվանից սրվել է ամեն ինչ եւ կուզեի պատասխանել, ինձ էլ է շատ անհանգստացնում դա։ Ինչպես եք պատրաստվում կապ հաստատել, չէ՞ որ Դե ասացի ձեզ, տեսեք, հիմա եթե մեկ մոտ Starlink լինի, կարողանանք կապնվել, ասում են Իրանում ոմանք Starlink ունեն, կուզենք այդ ների այդ ձևով կապնվել, հասկանալ ինչ է տեղի ունենում, այլապես ես համոզված եմ, որ հիմա հոսք կլինի Իրանից, նույնիսկ բնականոն հոսք, ոչ թե պայմանավորված այս անկայունությունով, միշտ կա, Մեղրի սահմանում անցնողներ կան։ Մենք անցյալ անգամ այդպես արեցինք Իսրայելի հետ այդ առճակատման օրերին, մայիս ամսին, Մեղրիում մարդ գտանք, որը պատրաստ էր մեզ տեղեկացնել, էլի մեր պետական մարմիններից, որը կարող էր մեզ տեղեկացնել, թե ով է ներս գալիս եւ որոշ այսպես հարցախույզ անցկացնել, թե ինչ է տեղի ունենում տեղում, որպեսզի այդ ձևով գոնե կարողանանք տեղեկացված լինել։ Մինչեւ որ վերականգնվի ինտերնետային կապը, հեռախոսակապը եւ այլն։ Չի ուզում եք մասնագիտական կամ ուղարկել այնտեղ տեղեկություններ տալ։ Գիտեք, այս պայմաններում իրատեսական չի մասնագիտական խումբ ուղարկել կամ որևէ այլ խումբ ուղարկել, որովհետև եթե մեզ համար պատկերն անհասկանալի է, չենք իմանա ուր ենք ուղարկում, այսինքն ինչ պայմաններ ենք ուղարկում, ինչ խումբ է պետք ուղարկել։ Ես դրան համոզված եմ, որ արդարացիորեն նաև մյուս մեր գերատեսչությունները դեմ կլինեն, անվտանգայինները։ Մի հատ հասկանանք, գոնե մոտավոր այսպես պատկերացում ունենանք, թե ինչ է տեղի ունենում, մանավանդ հայաշատ քաղաքներում, հիմնականում երկուսն են, եւ ըստ այդմ կողմնորոշվենք մեր հաջորդ անելիքները։ Իսկ ներողություն, իսկ սահմանային անցակետում հիմա ինչ իրավիճակ է, շարժ կա որոշակի։ շարժ միշտ կա, ուզում ասել, որ Իրանից հոսք դեպի հայրենիք։ Այդ շարժը միշտ կա, բայց թե ինչ ծավալների են, ես ճիշտ ասած չգիտեմ այս պահին, մեզ եթե մինչև երեկո այդ նույն հարցը տաք, պատասխանենք ավելի կոնկրետորեն, ոչ միայն հայերի իմաստով, ես հասկանում եմ, ձեր հարցը շատ ավելի լայն է, թե չէ ինչ ծավալի են այդ շարժերը, այսինքն շատացել է, քչացել է, ինչ է տեղի։